Կյանքի մասին ու խորուրդ Պլատոնից, որոնք իմանալուց հետո դուք ավելի իմաստուն կդառնաք։ Պլատոնը հայտնի է աշխարհին ոչ միայն որպես առաջին բարձրագույն կրթական հաստատության հիմնադիր, այլև որպես պատմության ամենախելացի մարդկանցից մեկը։ Նա համարվում է փիլիսոփայության զարգացման նշանավոր գործիչներից մեկը, ով մեծ ավանդ ունի այդ զարգացման գործում։ Եվ չնայած, որ նրա մահից շատ տարիներ են անցել, Պլատոնի իմաստությունը մինչև օրս կարող է օգնել ձեզ ավելի լավ կյանքով ապրել։ Ձեզ ենք ներկայացնում 8 խորուրդ Պլատոնից, որոնք իմանալուց հետո դուք ավելի իմաստուն կդառնաք։ Բարի եղեք, քանի որ բոլոր այն մարդիկ, ում հանդիպում եք, ձեզ պես կյանքի կռիվ են տալիս։ Խելացի մարդիկ խոսում են, քանի որ ասելիք ունեն, իսկ հիմարները, քանի որ պետք է ինչ-որ բան ասեն։ Մարդու մասին ավելի շատ բան կարող եք իմանալ կես ժամ ինչ-որ բան խաղալով, քան մեկ տարի խոսելով։ Ցանկացած գործի ամենակարևոր մասը սկիզբն է։ Քաղաքականությանը մասնակցելուց հրաժարվելու վատ կողմն այն է, որ արդյունքում ձեզ ղեկավարում են ձեզանից ցածր ու հիմար մարդիկ։ Լավ արարքներն ավելի են ուժեղացնում մեզ և ոգեշնչում դառնում ուրիշների համար։ Մարդու համար լավագույն գնահատանքն այն արարքներն են, որոնք նա անում է իր ուժերով։ Եթե մարդը թերագնահատում է կրթության կարևորությունը, ապա մինչև մահ հիմարի կյանքով է ապրում։